Ուշադիր ուսումնասիրեցինք հաշվետվությունը, մի քանի կասկածելի բաներ կան, ուզում էինք հասկանալ։ Ինչ հիմքով է կատարվել Նարեկ Հանգստյան տան նվիրաբերումը Գյումրու քաղաքապետարանին։ Պետական գույքի մասնավորացման օրենքի 14-րդ հոդվածով և 2006-07 թվականների ծրագրով այդպիսի ռեժիմ նախատեսված չի ընդհանրապես։ Մասնավորությունը շատ կոնկրետ կարգավորված օրենքով նման բան ուղղակի օրենքը թույլ չի տալիս։ Երկրորդ հարցը։ Ըստ հավելված մեկի, նաև դուք խոսեցիք դրա մասին, քաղաքաշինության գիտահետազոտական և նախագծային ինստիտուտ ընկերությունը մրցույթով վաճառվել է 550,000 դրամով։ Նախկինում այդ ինստիտուտը կոչվում էր Տրանսշին նախագիծ կամ Գիպրոտրանս ինստիտուտ և զբաղեցնում է 6-7 հարկանի շենքի 2.5 հարկ։ Այսինքն, այդ հսկայական տարածքը վաճառվել է 550,000 դրամով, որը մոտարապես 1000, չգիտեմ, $300 գին է, դրանով կարելի է առնել, ասենք այդ կողմերում, չգիտեմ, 4 քառակուսի մետր լավագույն դեպքում։ Եվ մի քիչ հասկանալի չի, թե մոտարապես 50 միլիոն արժեղությամբ գույքը ոնց եք դուք կարողացել մասնավորացնել ընդամենը 500,000 դրամով։ Մենք հետազոտել ենք, տեսել ենք ընդեղի վիճակը և իսկապես խնդրում ենք լուրջ բացատրություններ տաք այս ամենի վերաբերյալ։ Հիմա որպես ինչ է ծառայելու այդ ինստիտուտը, ինչ նպատակով են կատարվելու ընդամենը 1.5 միլիոն դրամի ներդրումները, նախատեսված է 1 տարվա ընթացքում ստեղծել 7 աշխատատեղեր, նվազագույնը 60,000 դրամ միջին աշխատավարձով, որը չգիտես ինչու պետք է պահպանվի ընդամենը 3 տարի, և այս ամենը մի քիչ տպավորություն է թողում ձևականության։ Մենք ուզում ենք հասկանալ, այդ ինչ ներդրումներ են, ով են այնտեղ աշխատելու, ինչ իմաստուներ են այսպեսի բաներ գրել։ Ժամանակ ունեմ, եթե ժամանակ ունեմ, ուրեմն նաև խոսեմ Դվին հյուրանոցի մասին։ Ըստ ձեր բերված հաշվետվության Դվին հյուրանոցին ներդրումներին ուղվել է 860,000 ԱՄՆ դոլարի չափով ներդրումներ։ Մի կողմ թողենք, որ ժամանակին դա սեպականաշնորվել է 100,000-ով, սա ուրեմն պետք է արդարացներ այս ներդրումը։ Բայց մեր ունեցած տեղեկություններով Դվինը ինչպես եղել է փլատակ, այնպես էլ շարունակում է լինել փլատակ, իրականում ոչ մի փոփոխություն, և մենք վերջին օրերին ենք նաև այդ հետազոտությունը արել, ոչ մի փոփոխություն Դվին հյուրանոցում չկա։ Վերջ, շնորհակալություն հարցերի համար, նախ Նարեկ հյուրանոցի հետ կապված, եթե իրապես ուսումնասիրել եք, պետք է նաև ուսումնասիրած լինեիք, որ այդ հյուրանոցում այս պահին էլ ապրում է սոցիալապես անապահով բավականին մեծ քանակությամբ բնակիչներ, և Նարեկ հյուրանոցը 2006-07 թվականների ծրագրի մեջ է եղել, նույն նվիրատվությունը նույն օտարման մի ձև է, որը խնդիր չունի։ Դրա համար տրվել է Գյումրու համայնքին, որպեսզի համայնքը կարողանա զբաղվի այդ սոցիալապես անապահով բնակիչների խնդիրներով, շենքի ամրացում կամ վերաբնակեցում և այլն, սա է եղել հիմնական պատճառը։ Ինչը որ վերաբերվում է քաղաքաշինության գիտահետազոտական կենտրոնին, Անզորավյան, եթե դուք ասում եք, որ լավ եք ուսումնասիրել, եթե լավ ուսումնասիրած լինեիք, կտեսնեիք, որ այս ընկերությունը ընդհանրապես գույք չունի, ընդամենը անունն է, և այն, հիմա ես չեմ հիշում այդ գնահատված արժեքի չափը, շենք չունի, ինքը գույք չունի, շենքի 2 հարկում ինքը վարձակալության բան նստել, եթե ասում եմ, լավ եք ուսումնասիրել, մեկ անգամ էլ ուսումնասիրեք, կտեսնեք, որ ինքը ընդհանրապես գույք չունի, և եթե շատ է գնահատվել, հիմա ես այդ գնահատման թիվը ես պահին չեմ հիշում, համենայն դեպս դա եղել է աշխատավարձի պարտքեր, և այլն, որ այդ ընկերությունը իր վրա է վերցրել իրենց աշխատավարձերի պարտքերը։ Դրա համար, ընդհակառակը, հլե եթե ուզում եք իմանալ, մենք ընդհանրապես պիտի նվիրենք այդ ընկերությունը այդ հին աշխատակիցներին, որպեսզի իրենք վերագործարկեին այդ ամեն ինչը։
Ինչը որ վերաբերվում է դվին հյուրանոցային համալիրում, իապես դուք ճիշտ եք մի մասով, որ նախկինում կնքված պայմանագիրը, պայմանագրային պարտավորությունների վերաբերյալ դվին հյուրանոցի հետ, իրավական այսպես թույլ հիմքեր ունեին. 2011 թվականից մինչև 13 թվական գրեթե ընկած ժամանակահատվածում մենք բավականին լուրջ բանակցություններ ենք վարել դվին հյուրանոցի սեփականատերերի հետ. Այսինքն նախկին պայմանագրով կողմը պարտավորվել էր, որպեսզի կատարեր մոտ 13 միլիոն դոլարի ներդրումներ, եւ պայմանագրում չկար որևիցե մի դրույթ, որ չկատարելու դեպքում ինչ է սպասվում կոնկրետ սեփականատիրոջը։ Մեր բանակցությունների արդյունքում նոր պայմանագիր կնքվեց, փոխվեց պայմանագրի շատ դրույթներ։ 2013 թվականի ընթացքում ես հստակ կարող եմ ասել, որ դվին հյուրանոցային համալիրը 860 000 դոլարի ներդրումները կատարել է, իսկ ներդրումը միայն նա չի, որ պարտադիր պետքա, ասենք, դվին հյուրանոցում պատուհանները դրված լինեին։ Ներդրումը համարվում նաև նախագծա նախահաշվարկային աշխատանքները, տարբեր կազմակերպությունների հետ պայմանագրերը, եւ քանի որ ես բազմիցս ասել եմ, որ մենք այդ դեպքում առավել եւս պայմանագրային պարտավորությունների ներդրման դեպքում շատ թափանցիկ է աշխատում, ես կարող եմ այդ ներդրումների, կատարած ներդրումների ամբողջ փաստաթղթերը տրամադրել ձեզ, եւ դուք կտեսնեք, որ այդ 860 000 դոլարի ներդրումները կատարված են։ Մենք կարող ենք ձեզ հրավիրել մեզ մոտ վարչություն, եւ դուք կարող եք ուսումնասիրել բոլոր այդ փաստաթղթերը։ Այս պահին պայմանագիրը չկատարելու դեպքում, դուք ճիշտ եք ասում, 14 թվականն է արդեն, գրեթե որոշակի աշխատանքներ չի կատարվել։ Իմ, եթե չեմ սխալվում, ուրեմն այս տարվա պայմանագրային պարտավորություններով դվին հյուրանոցը ստանձնել էր մոտ 3.7 միլիոն դոլարի ներդրումներ, այսինքն 14 թվականին էլ այդքան պետք է լիներ։ Պայմանագրային պարտավորությունների մասով պայմանագիրը երից ենթադրում է հետևյալ, մի քիչ ավելի կիրառական լեզվով ասեմ, եթե այս տարի չկատարի իր պարտավորությունները, ապա պետության բյուջե պիտի մուծի բանկային տոկոսներ, եւ այդ պարտավորությունները պիտի տեղափոխվեն 2015 թվականի պարտավորությունների վրա։ Եթե 2015 թվականին էլ չկատարի այդ պարտավորությունները, ապա պետությունը կողմի հետ ունի պայմանագիր կնքած, որ պետությունը իրավունք ունի դվին հյուրանոցի լիկվիդային արժեքից 20% էժան այդ գույքը ձեռք բերել եւ վաճառել այլ գնորդի վրա։ Այսինքն հստակեցվել են պայմանագրի բոլոր դրույթները, եւ ես կարծում եմ, որ եթե ուրեմն խելամիտ բիզնես կառուցող մարդիկ են այդ կողմի մարդիկ, ապա պիտի շատ արագությամբ կատարեն այդ ներդրումները։ Ես համենայն դեպս հուսով եմ, որ կամ մենք 2006 թվականին, դա 2016 թվականին կունենանք արդեն իսկ վերակառուցված դվին հյուրանոց, կամ մենք կունենանք նոր, այսպես արդյունավետ կառավարող, որը այդ ներդրումները կկատարի դվին հյուրանոցի վրա։ Շնորհակալություն, պարոն Սահակյան, արձագանքման համար Լևոն Զուրաբյան, համեցեք։ Ուրեմն Նարեկի վերաբերյալ, մենք շատ լավ գիտենք ով է այնտեղ ապրում, մենք շատ լավ գիտենք ծրագիրը, իմ ասած ընդհանրեն այն էր, որ սա օրենքի խախտում է։ Կառավարը դուք հենց պետք է ուղիղ սեփականաշնորհեիք, մասնավորեցնեիք այդ ներկա բնակիչներին, սա էր իմ ասածը։ Երկրորդ հարցում, եթե կներեք, եթե այնտեղ վարձով են մնում, այդ դեպքում ի՞նչն է մասնավորեցվել, ոչ գույք ունեն, ոչ բան ունեն, մասնավորեցման իմաստը ո՞րն էր և առարկան։ Եվ երրորդը, դուք ասում եք պարտավորությունները չկատարելու դեպքում այդ դվինում էս կանեք, այն կանեք, բայց կներեք, հենց մեր ձեր տեղեկանքում գրված է, որ պարտավորությունները ներդրումների առումով կազմում են 800 000 դոլար։ Մինչդեռ կատարված է 850 000-ի ներդրում, այսինքն համաձայն ձեր տեղեկանքի պարտավորությունները պետության նկատմամբ ներդրումը վաղուց կատարել է։ Ոչ, պարոն Զուրաբյան, ասում եմ ձեր տեղեկանքում կարդացեք։ Համեցեք, պարոն Սահակյան, համեցեք։ Ես ձեզ հետ համաձայն չեմ, պարոն Զուրաբյան, որովհետև սա 2013 թվականի հաշվետվությունն է։ Դվին հյուրանոցի կողմի պարտավորությունները
13 միլիոն դոլարի են։ 13 թվականի պարտավորությունը ընդամենը եղել է 850 հազար դոլար։ 14-ին հերթականությամբ մինչև 16 թվականը պարտավորությունները պայմանագրում գրված է։ Հիմա սա 13 թվականի հաշվետվությունն է, ինքը 13 թվականին պետք է աներ 850 հազար դոլարի ներդրում, մարդը արել է 860 հազար դոլարի ներդրում, և ես նորից եմ ասում, որ ես ձեզ կարող եմ հրավիրել մեզ մոտ, և բոլոր այդ փաստաթղթերը դուք ինքներդ կարող եք ուսումնասիրել։ Տևան Պողոսյան։ Հա, քաղաքաշինության ընդամենը անունը։ Նարեկի վերաբերյալ ես ասացի, Նարեկը եղել է մասնավորեցման ծրագրի մեջ, եթե մենք նվիրաբերությունն էլ օտարման մի ձև է։